Իհարկե, Մազա մոդը։ Մոդը։ Դուր։ Գուբաունեգա միդը խարը շադա գուզա գաթա միդը, միդը գարթա միդը, նու մեու, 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 քուհանա սյաուաձա, սիդը սբաղաձա։ Գուշակը կերևա ով ա։ Փդում համադենա։ Օդարական։ Օդարական, օդարական, օդարական արա, օդարական Արամ։ Օդարական Արամը։ Օդարական Արամ։ Էդ ո՞վ ա։ Տեղը կանգնա։ Դու խաբե, դու օտարական։ Հաննա ջան, ես հիմա քեզ կպատմեմ, թե ոնց եմ հայտնվել ստեղ։ Հանձվի։ Հաննա, բոլորը տղամարդ ա, մոտիկ Աննա։ Մխոսա, հանձվի։ Հաննա, համը մի Հաննա։ Հաննա, թող։ Օտարական։ Հաննա, բռնե, պապա։ Ավե Հաննա։ Կանա, կանա, կանա։ Օդա, ջուա, հողա, հուա։ Լավա, վադա, էդա։ Էսմակ, օտարական։ Չատի, մատի, օա, մհեդա։ Իմ Հաննա դեսե, ինքա փախա, վազե, լարե, բռն։ Ապրի Հաննա։ Հաննա, մոտիկ Աննա։ Անունդ ասա։ Անունս։ Անունս Արամ ա։ Անունն Արամ ա։ Արամ ա։ Անունն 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 Արամ ա։ Ինչ անես էրա։ Ամեն հոգու ձեն էական ա, մատի, մատի խոսա։ Գագո, խոսա։ Վառե։ Գուգո, ասա։ Կապե, վառե։ Սակո։ Մացո, Սադո, Մազո։ Գետը քցե քշատան է։ Փոսը փորե քցա թաղ է։ Ծառը կախե մնա չորնա։ Ժամանա տվե, մտածե ասե։ Յուա։ Ուտե, մորթ է ուտե։ Հանդո կարա խոսա։ Ասա Հանդո։ Դանա տնե ուանդա, դունը փագա, Հանդո կանգնա նիզագոու, մոթը կանգնա մոթ Հանդա։ Աննա։ Հանդո։ Բանդարգա։ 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 Բանդարգա, բանդարգա, բանագործա թողա հետա տանա բանդարգա։ Բարա գիշա։ Գիշաբարա։ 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 Բարագիշա։ Բարագիշա։ Բարագիշա, բարագիշա։ Հաբո։ Գոհա մտահոգ ա։ Ինչա մտահոգ ա Գոհա։ Մեաչիկ, մեա Հաննա։ Ամբողջ ցեղը Հաննա Գոհա, մենակ Գոհա դժգոհ ա։ Մեա Հաննա թակաչիկա։ Մեա Հաննա էնքան ուժ ա, կարականնա մենա Գոհա օտարական բռնեմ բնա։ Աբրե Հաննա, աբրե։ Աբրի Հաննա։ Հաբո, կարևոր բան ա պիտի իրար հետ խոսամ։ Գոհա, առավոտավոր պիտի Հաբո էթը։ Հմա պիտի խոսամ, հետո կարա ուշամ։ Աղբերես։ Ինչա։ Մեռնեմ ջանին։ Աղբեր ջան, Արամ ջան։ Լա։ Էսքանն էր։ Վերջ։ Արա աղբեր, առաջի օրվանից գիտես, չէ՞, մտածում եմ էս ինչ լավ ա սարքած։ Էս ինչ մակարդակով ա ամեն ինչ։ Ինչը։ Ինչը, ինչը։ Գիտես, չէ՞, մի մոմենտ հավատացել էի, բայց հետո ասեցի, էնի էն սերիալի դերասանը չի։ Էն անունը չեմ հիշում։ Լավ, աղբեր, ասա հելնեն։ Լավ, ժողովուրդ, եկեք, հելեք, ապրեք, ամեն ինչ լավ էր կազմակերպված։ Ցանկացել եմ արդեն։ Արա ձենդ կտրի, արա էս նիզակը կոխեմ փորդ։ Էս 6 տարի աստեղ եմ, չեմ բացահայտվել։ Քեզ վառեցիր, հիմա էլ ինձ ես ուզում հետևիցդ տարած լինես։ Հանդո։ Էդ ի՞նչ ա խոսա։ Իկի, իկի, յա, յա, դեպի, դեպի խոսա։ Սա լավ ա։ Սա լավ ա, սա լավ ա։ Բա էդ ի՞նչ ա։ Ջու ա։ Տոտոլագա։ Գյա, վեգալագա։ Բարա գիշա։ Գիշա բարա։ Հաբո, հետա բանդարգա ի՞նչ ա ուզա։ Ջու ա ուզա, հենա Հանդոն տվա, լագա։ Հաբո, գուշակա դոդա տարօրինակ բան ա խոսա։ Գուշակա դոդա ինքը, ինքը, իա, իա, դեպի, դեպի կհոսա։ Աղբեր, մի հատ ինձ կբացատրես, տեղ ինչ ա կատարվում։ Ինչ պիտի կատարվի։ Մահից պրծար։ Հա, բայց էս ամեն ինչը։ Լսի, էս ամեն ինչը խաղ չի։ Բա ի՞նչ ա։ Չգիտեմ ինչ ա, բայց խաղ չի։ Ես էլ հույս ունեի, որ դու կիմանաս ինչ ա։ Հա, բայց լսի ինչ եմ ասում։ Խոսում ենք շատ ցածր։ Զգույշ, բայց շատ մեռնեմ կյանքիդ, շատ, շատ։ Խոսա մեռնեմ կյանքիդ, խնդրում եմ, լիքը խոսա։ 6 տարի ա մարդավարի չեմ խոսացել, խոսա էլի, խոսա։ Ինչ խոսամ։ Չգիտեմ, խոսքի հաշվի։ Ինչը հաշվեմ։ Արա 10 հաշվի, 1, 2 հատի չատի, դու հաշվի։ 1, 2, 3, 4, 5, Ոխ! 6, 7, 8, 9, 10։ Ոխ, ախպերս, հələ մի հատ էլ էս ականջիս ասա։ Արա, ինչ ես խոսում, ախպերս, հələ մի հատ է ջու ա, ջուր։ Հələ մի րոպե, մի րոպե, ասա նոր խմի։ Ինչ խոսամ։ Ախպերս, քեզնից խոսա։ Անունս Արամ ա։ Անունը Արամ ա։ Անունը Արամ ա։ Ախպեր, էտի հեչ, դու խոսա, դու խոսա պատմի, 6 տարի ա ստեղ եմ, Երևանից вообще նորություն չունեմ։ Ինչ կա Երևան, էն Քիմ Քարդաշյանը էլի գալիս գնում ա։ Դե հա։ Գազելները վերասին լռի։ Գազելները- Սելֆի էլի անում են, թե հել էլ ա մոդայից։ Մոդա ա։ Facebook-ը կա։ Հա։ Հենրիկ Մխիթարյանը սիրուն գոլեր խփում ա։ Հա։ Իսկ լսի, Հայաստանը խաղաց աշխարհի առաջնությանը։ Չէ, ցավդ տանեմ։ Բայց ով կրեց, գնացիք Ռուսաստան, խաղերը նայեցիք։ Ինչ խաղեր։ Աշխարհի խաղերը 18 թվի։ Ինչ 18 թիվ։ Հələ դրան 3 տարի կա։ Այ ցավդ տանեմ, ձեռ ես առնում։ Ես 2015 թվին եկա, այդ ժամանակ 3 տարի կար։ Դրա վրա էլ 3 տարի անցել ա։ Ես 6 տարի ա ստեղ եմ։ Ոնց 15 թվին։ 6 տարի առաջ, էդ նշանակում ա դու 2009 թվից ստեղ ես։ Ախպեր, սա խառնիր իրար։ 2015 թվին ես եմ եկել, 2021-ին դու։ Այ ցավդ տանեմ, ինչ ես խոսում, ինչ 2021 թիվ։ Ես եկել եմ 2015 թվի դեկտեմբերի 10-ին։ Է հա, ես էլ եկել եմ 2015 թվի դեկտեմբերի 16-ին, այսինքն քո գալուց ընդամենը 6 օր հետո։ Մի րոպե։ Բայց ինչի եմ ես 6 տարի ա ստեղ։ Հələ կանգնի։ Փաստորեն, ընդեղի մի օրը։ Ստեղի մի տարին ա։ Վայ, մամա ջան։ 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 Վայ, վայ, կներես, ախպերս։ Ինչ ջան։ Ջան, ախպեր, ասում եմ բանկում սև ցուցակ չեմ ընկել, տոկոսները չեն եռապատկվել, ավտոյիս ակտերը չի քառապատկվել, ջան։ Դաժե որ ասում եմ ողորմածիկ տատս, պարզվում է այդ ողորմածիկ տատս սաղ ա։ Աչքդ լույս, ախպերս։ Փաստորեն տատ ես ունեցել։ Այ քեզ բան։ Ես էլ վստահ որ տատս մահացած ա, աղջկաս անունը դրեցի ողորմածիկ տատուս անունը։ Ինչ ես դրել որ։ Ողորմածիկ։ Ոնց։ Փաստորեն դու ստեղ պսակվել ապրում ես։ Հանդո ջան, դու ստեղ ոնց ես հայտնվել։ Շատ տարօրինակ ձևով։ Երկու հատ մանկության ընկեր ունեի։ Ախպերս, մի լացի, տատին չի մեռել։ Չի մեռել։ Չէ։ Հա, ախպերս, նայ, ուրեմն երկու հատ մանկության ընկեր ունեի, մեծահարուստ, բանակից եկա, սրանք ինձ նվեր արեցին։ Տուր փաթեթ նվեր արեցին, լիքը տեղեր ստորագրեցի ու հաջորդ օրը եկան տարան սայլարի։ Կաբինկեն փակեցին, բացին, ստե մի հատ քարանձավ կա վերևը, այդտեղից դուրս եկա։ Սկզբում ինձ թվաց գժվել եմ, հետո քո նման մտածեցի, սենց գլխիս սարքում են։ Հետո խառնվա մեջները, 2 տարի ապրա, ստե սիրահարվեցի մի հատ արտակարգ անձնավորության վրա, ատենց ապրում եմ իմ համար։ Ընդհանուր դժգոհ չեմ։ Այ եթե ձև ունենամ, ախպորս է խաբար կանեմ, ընտանիքին կվերցնի կգա։ Դու լասա, դու ոնց հայտնվեցիր ստե։ Դե ինձ էլ տարան գցին բասեյնը, ստե գետից դուրս եկա։ Ախպեր, կարող ա մենք քնածենք։ Ախպեր, կարող է էսի երազ ա։ Ուզում ես մի հատ գոռամ, կարող ես զարթնես։ Չէ, արա որ գոռաս, սրանք կզարթնեն։ Հանդո ջան, ես հիմա ինչ, պտի մնամ էս վանդակի մեջ։ Էդ էլ արդեն Հաբոյից ա կախված։ Հաբո։ Հաննայի հերը։ Հա, հա, Գոհայի ամուսինը։ Ապեր, ինքը ստեղ։ Ոչ, դի աջ ձեռն ա, բայց չգիտես ինչի մի ձախ կողմն ա կանգնում։ Լավ, ախպեր, հերթափոխի ժամը եկավ, սմենչիկս եկավ։ Ես գնամ մի չաթի ժամ աչք կպցնեմ, դու էլ հանգստացի, ծանր օր ես ունեցել։ Հանդո ջան, էդ որ ոտիդ էլ խփեցի, կներես, ցավդ տանեմ։ Այ ախպեր, էդի հեչ, էդի արդեն անցնում ա։ Այս մասս, քեզնից հետո մի հատ եզի գլուխ որսի ժամանակ նետով խփեց ոտիս։ Լավ, լավ, հելա ախպերս, բարի գիշեր։ Լույս բարի, ախպերս։